Դավիթ Հարությունյանը հայտարարել է, որ հանձնաժողովը ակնհայտորեն իրավունքը ծառայեցրել է օրվա իշխանության քաղաքական նպատակներին և իրավիճակը ներկայացված է միմիայն կառավարության դիրքորոշման տեսանկյունից։ Ուզեմ հասկանալ, ըստ ձեզ, ինչը կարող է լինել այս գործչի մեղադրանքի հիմքում ուղված Վենետիկի հանձնաժողովին, որը իր կարծիքն է հայտնել։ Շնորհակալություն։ Խավում եմ նման հայտարարության համար, որովհետև, ինչպես ներկայացրեցի, բավական բալասավորված կարծիք է, ընդ որում դա հիմնված է իրավունքի ընդհանուր սկզբունքների հիման վրա։ Այսինքն, Վենետիկի հանձնաժողովի նման հեղինակավոր կառույցը չի կարող որևէ կերպ և որևէ դեպքում իր հեղինակությունը և ընդհանրապես իրավունքի սկզբունքները մի կողմ դնի և որևէ երկրի, որևէ իշխանության համար, այսպես ասած, հարմար տարբերակ մատուցի։ Դա միանշանակ է, ընդ որում մեր գործընկերները մշտապես դրա մասին խոսել են, հետևաբար այս հակասությունը իրենց խոսքում մեղադրել Վենետիկի հանձնաժողովին քաղաքականացվածության մեջ, կարծում եմ, անընդունելի է։ Եվ այն փաստարկները, որոնք հնչում էին, որ սա հնարավոր չէ իրականացնել, այստեղ խախտվում է հետադարձ ուժի սկզբունքը, սա բացարձակապես անընդունելի է։ Եթե նկատեք Վենետիկի հանձնաժողովի կարծիքում, հետադարձ ուժի մասով նույնիսկ անդրադարձ չկա, որտեղ ակնհայտ է իմ համար առնվազն, որ անցումային դրույթի կյանքի կոչումը գերակայող հանրային շահի առկայության պարագայում այն է սահմանադրական դատանի մոդելը հնարավորինս արագ կյանքի կոչելը չէր կարող լինել,